Բարի երեկո, հարգելի, չհարգելի եւ այլն։ Տեսեք ինչ ակուռտ եմ ճարել։ Մի հատ քաշեմ, ասեմ։ Ուրեմն ասի նոր հայտնում են դրական բան կա ինչ որ այդ Վարդան Ղուկասյանի հարցով։ Միանգամից սենց հարց է ծագում, ուրեմն այդքանից հետո, որ նրան ձերբակալեցին եւ այլն, այս մեղադրանքներով պահեցին բանտում, նաեւ միգրացիոն հարցով։ Նա ինքը կցանկանա մնալ ԱՄՆ-ում, թե ոչ, սա մեկ։ Երկրորդը, եթե դուք լսել եք, մի հատ էլ միացրեք, ես երբեք չեմ ասել արտաքսել։ Ես ասել եմ դեպորտացնել ուրիշ երկիր, որ այնտեղ հարցեր կան, էլի։ Ու այդ ղախպեկը սատարողները, ես ձեզ ձեր առանձին ձեր ռեխները ֆակելու եմ, առանձին կանդրադառնամ ես ձեր։ Դուք ըն չեք մնացել։ Ձեզ դուք ըն չեք ԱՄՆ-ում։ Ո՞վ ա ձեզ թույլ տվել։ Սիկտիրներ ձեզ թող սաղեն սիկտիրներ։ Հա։ Հետո ինչ էի ուզում ասեի։ Հարցերը հետո վերջացնում, լավ, հետո երկար կձայնագրեմ։ Տարանջատել է պետք մեկը միմյանցից, մյուսից, մեկը լինել կողմնակից, ինչը ղախպի ծնունդներ, պլիտուսի ցածր եկել, եւ երկրորդը ելնելով ինչ-որ մարդասիրական մտահոգումներից եւ այլն, որպեսզի չարտաքսեն եւ այլն, դա ուրիշ հարց է։ Ես ուզում եմ, բայց չէ, դուք ղախպեք։ Ես չեմ թող իրան, ես իմ վերդիկտը քանի օր առաջ հայտարարել էի։ Իրան ազատ արձակում է եւ ռադ են անում, վռնդում են այլ երկիր, ոչ Միացյալ Նահանգներում նա չպետք է մնա։ Եթե ինքը մնա, ինքը անպատիվի մեկ է, այդքանից հետո ինքը մնա, ինքը առանց այդ էլ ղախպա մուսր է։ Իսկ այդ կողմնակիցները ձեր ղախպեք, սաղի թող դեպորտացնել ձեր մեր։